վարչապետ անցումային արդարադատության մասին խոսակցություններն արդեն 1 տարի է շրջանառվում են, սակայն դրա գործիքներից դեռևս մարտի 1-ի զոհերի իրավահաջորդներին փոխհատուցում տալն է առարկայական տեսք ստացել։ Ինչպիսին են ձեր ծրագրերն ու գործողությունները եւ մասնավորապես լյուստրացիայի առումով քաղաքական որոշում կա թե ոչ։ Լյուստրացիա ասելով ի՞նչ նկատի ունեք։ Լուստրացիան որն է։ Լուստրացիա ասելով, եթե նկատի ունենք խորհրդային պետական անվտանգության կոմիտեի հետ համագործակցած անձան ցուցակը, ես ձեզ ասում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունում փաստաթղթերի արխիվի մեծ մասը ոչնչացված է, դուք լուստրացիա եք ասում։ Եթե նկատի ունենք Հայաստանի ազգային անվտանգության ծառայության գործակալական ցանցը, բայց ինչի համար դա պետք է բացահայտվի։ Եթե ինչ նկատի ունեք լյուստրացիան, լյուստրացիան եղել է արևելյան Եվրոպայի երկրներում, երբ որ իրանք սկզբում են դրել, որ օրինակ Շտազիի հետ համագործակցած անձինք չեն կարող, այս պետք է նրանց անունները, այդ մարդիկ չեն կարող զբաղեցնել պետական պաշտոններ եւ այլն եւ այսպես շարունակ։ Հիմա ասենք, լավ, լյուստրացիա Հայաստանի Հանրապետությունում այսօր կա ինֆորմացիա, ովքեր են եղել խորհրդային պետական անվտանգության կոմիտեի գործակալները, խիստ կասկածում եմ, որ այդպիսի տվյալ կա։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության գործակալների ցանկը հրապարակվի, ինչի հրապարակվի։ Նախ ասեմ, որ քաղաքական գործակալների ցանցը ստամենայնի ոչնչացրել են նախկին կառավարության ներկայացուցիչները հեռանալուց առաջ։ Իսկ անցումային արդարադատության։ Անցումային արդարադատության հետ կապված, ժողովուրդ, էլ եմ ասում, այսօր մեկ-մեկ մենք արդեն եզրակացություններ, այ անցումային արդարադատությունը չեղավ, խոստումը չկատար, անցումային արդարադատությունը այդ բանա թեյ պատրաստել է, որ ջուրը դնենք, երացնենք, արագ այդ բանը դնենք մեջ, ասենք էսա ժողովուրդ, անցումային արդարադատություն, դա պետության կյանքի հիմնարար սկզբունքներ փոխող երևույթ է, որը ասում եմ առանջություն ունի նաև Հայաստանի իմիջի հետ։ Եվ որպեսզի մենք այդտեղ լինենք մաքսիմալ ներգրավողական, մենք այդ գործառույթը ես խնդրել եմ փոխանցենք ազգային ժողովին, որպեսզի խորհրդանական ուժերը, նաև քաղաքական ուժերի ներգրավմամբ գան համաձայնության, որպեսզի չլինի, որ էլի կառավարությունը սուպերվարչապետ ասում է, սենց պետք է լինի անցումային արդարադատությունը եւ վերջ։ Եվ խորհրդարանի ես խնդրել եմ, մենք պայմանավորվել ենք, եւ այդ աշխատանքը սկսվել է անցած տարվա սեպտեմբերից։ Եթե աշխատանքները ղեկավարում էր դեր առաջին փոխվարչապետի կարգավիճակում Արադ Միրզոյանը, եւ մենք պայմանավորվել ենք, որ միջև տարվա վերջ մենք արդեն կոնկրետ առաջարկ պետք է ունենանք, բայց դա պետք է լինի նաեւ միջազգային փորձագետների ներգրավման, եւ ես տեղյակ եմ, որ մայիսին խորհրդանում լսումներ են այդ թեմայով պայմանավորված, նախատեսված, եւ այդ լսումների արդյունքում նաեւ հաջորդ քայլը կարվի։ Մի տարի է անցել աշխարհում, ընդհանրապես ցանկացած լավագույն փորձը օրենսդրական, հետեւյալն է, եթե ընդհանրապես խորհուրդ է տրվում օրենքները, ամենասովորական օրենքները, այսինքն օրինակ կրթության մասին օրենքում մի հատ դրույթ պետք է փոխել, խորտա տրվում այդ պրոցեսը անել տարի, մի տարի, տարուի կեսվա ընթացքում, որպեսզի այդ քննարկումների արդյունքում հարությունը, բիզնես համակարգերը պատրաստվեն այդ օրենսդրական փոփոխություններին, դա խորը ուսումնասիրվի։ Ասենք ես չեմ ուզում, մարդիկ կան, որ ուզում են Հայաստանում փախեփախի մտնոլորտ լինի, Հայաստանում փախեփախի մտնոլորտ չի լինելու, որտեղ Հայաստանը իր բնականոն կյանքով պետք է ապրի,